հարսանիքների ամենից ամենապահանջված աստղեր։ Այսօր շատ ակտուալ երևույթ է պատերով երգ հասկացողությունը։ Պարտադիր պայմանը խորոված է երաժիշտը, հարսի պարն ու դիջեյը։ Նախ ասեմ, որ տարիներ առաջ եմ երգել կոնկրետ հարսանիքներում, ինչքան որ երգել եմ, ոչ մեկ չի բաշխվել։ Ես կենաց եմ ասում, պարտադիր պետք է լսեն։ Կորպորատիվ միջոցառումները եւ հարսանեկան հրավերները այսօր շատ ակտուալ են դարձել։ Ամենից ամենա, դիտեք շաբաթ 18:00-ին։